մեր հթական ռադիոն ներկայացնում է մարքեթինգը փոխվում է իրավիճակից ելնելով հավանաբար մարքեթինգը ամենահարմարվող դիսցիպլինան է որովհետև ինքան անմիջական շուկայի հետ աշխատում հետեւաբար շուկայի warkին է փորձում է մոտենալ շուկայի warkին қан մարքեթինգային ազդակների ուղություններ օրինակ այսպես կոչված կներեք օտար հոսություն համար օրինակ out door գովազդ, որը որ, որ պրակտիկորեն ոչնչանում, ոչնչանում է նմանատիպ պայմաններում։ Ասենք որ ռադիո գովազդն էլ է շատ դժուն, որովհետեւ ռադիոն դա մոբիլ լրատվամիջոց է, իսկ այս պայմաններում դժում է մոբիլությունը, դժում է նաև, հա, դժում է նաև ռադիո գովազդը։ Ոնց է կարծում, ահ, ինչքան կփոխվի մարքեթինգը ինչքն ընդքանով կփոխվեն այդ ազդակները այն ճանապարները որով որ անկերությունները որ, որ կհասնեն իրենց պոտենցիալ գնորդներին <ETZ> տեսեք մարքեթինգային կոմունիկացիաները որ փոխվել են դա փաստ է ալկերբ չէրլ կարող լիներ փոխվել են կոմունիկացիաները փոխվել են այն հաղորդագրությունները որին տտեսվարը որը տտեսվարողները ցանկանում էին ուղարկել իրենց հաճախորդին հա նույնն էլ գովազդի տեսանկյունից այն գովազդները որոնք ակտուալ էին 2-3 ամիս առաջ իրականում հիմա ակտուալ չեն եթե 2-3 ամիս առաջ ինչ որ նոր ապրանք նոր հակոս նոր ինչ որ մրոդուկտ է այն գովազդում շեշտը դնելով օրինակ հա սպաս որակի վրա կամ գնի վրա հիմա այլ բոլոր <որով> շակի չափորոշիչներ ենի հայտի եկել, դա առակման անվտանգությունն է, ապրանքի պատրաստման անվտանգությունը, ինչպես են ինչպես է պատրաստվում տվյալ ապրանքը, ինչպես է առաքվում անվտանգ դեպի հասնում դեպի սպառողը, այսինքն մենք ունենք մի իրավիճակ, որով բոլոր ոլորտները պետք է հարմարվեն, կարողանան դիմակայել այս վիճակին, քանի որ իհարկե կորոնավիրուսից հետո, բո� այս էպիդեմիայից հետո գանք եւ պետք է շարունակել, հա։ Բնականաբար նույն ճեւով չի շարունակվելու ինչ որ 2-3 ամիս առաջ էր, բայց հաշվի առնելով թե ինչքանով կկարողանան դիմակայել այս մարտահրավերին, որը այո համաշխարային մարտահրավեր է, այդքանով իրենց համար հեշտ կլինի շարունակել նորմալ սովորական գործունեությունը եւ ես կարծում եմ այն ընկերությունները ովքեր այս կամ այն կերպ այս ընթացքում այս երկու ամսվա ընթացքում աշխատում էին գործունեության որոշակի ծավալում իրենք ավելի հեշտ կշարունակեն քան այն ընկերությունները ովքեր որ լրիվ դադարեցված դա է իրենց գործունեությունը եւ պետք է այսպես ասած իրավիճակից հետո նորից զրոից փորձեն ադապտացվեն նոր գանկին նորերավիճակին։ Եթե մեր ընկերության եւ մեր դիպլի ընկերությունների մասն ենք հարցնում, նշեմ, որ հիմնականում այդ ազդական ընկերությունները այդպիսի ոչ ստատիկ հաշխատողների ներգրավում են ակհված նախագծերի։ Նրանք հիմնականում հարցազրուցաբարներն են, ովքեր որ այ պայմանագրային հիմունքներով անցնում են աշխատանքի եւ ցավոկ այո, եւ որ չկան, այսպես ասած, այդազոտական ղագծեր ունենում ենք նաեւ հարցազրուց վարների պակաս, հա, պակաս ասած աշխատանքի չընդունելու պակաս։ ա, Կա հուսանք, որ ա, էպիդեմիայից հետո, քանի որ ընդհանուր իրավիճակը շատ հետաձգ繰իր է, այսպեսի բան չի եղել, մենք կարծում ենք, որ բավականին մեծ քանակով հետազոտություններ եւս գլինեն, այսինքն դա միջավիճակը փոխվել է, ես, է են, քանի, եւ հետազոտության քարիք կա այդ ասում։ Այո, ես կարծում եմ, որ միանաշանակ կլինի, դա կլինի թե հասարակական տրամադրությունների ուսումնասիրություն, թե առհասարակ բիզնեսի ուսումնասիրություն, որովհետեւ բիզնեսի դիմակայումը, հա, այս իրավիճակում եւ հետո իր աշխատանքնե plannavruma եւս շատ հետա քրկիր պետք է լինի մի շարք կազմակերպությունների։ Կարծում եմ, որ նոր թափով եւ նոր ուժով մենք կսկսենք մեր աշխատանքները, կվերսկսենք, քանի որ իրականում մենք այդքանal չենք դաթարել աշխատել, եթե մի մասը տանից, մի մասը հոչտանից շարունակում են դեռևս աշխատանքները եւ կարծում եմ աշխատանքների, աշխատանքների վերսկսումը շատ արդյունավետ կլինի Հաղորդումն ամողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների, բաժանորդագրվեք 1 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։